Հաղորդավարուհի Արևիկ Կադումյանն իր հետևորդների հետ կիսվել է, թե ինչպես է ազատվել հղիության ընթացքում ավելացած քաշից, որը կազմել է 15 կիլոգրամ։ Հաղորդավարուհին պատմել է, որ 15 կիլոգրամից ազատվելը հեշտ և միանգամից չի ստացվել, սակայն վերջի վերջո 65 կիլոգրամից դարձել է 50։ Վերջին ամիսների ընթացքում ինձ ամենահաճախ տրվող հարցերից է. «Ինչպես նիհարեցիր»։ Իրականում այո նիհարեցի, բայց ոչ այնքան արագ, որքան ձեզ է թվում։ Իսկ արդեն անցյալ դարձած 15 կիլոգրամից բաժանվեցի 3 փուլով։ Առաջին 5 կիլոգրամը ծննդաբերությունից օրեր անց արդեն գնացել էր։ Հետո սկսվեց ստատիկ ավել քաշով ապրելու շրջան, որը շատ վախեցնող էր։ Այս մասին ասել է նա. «Այդ շրջանում ծննդակարգ եմ պահել, որի արդյունքում կորցրել եմ մոտ 2 կիլոգրամ, հետո անցել առողջ ծննդակարգի, նիհարել 4-ից 5 կիլոգրամ. Մեր կյանք եկավ անկանխատեսելի չարաբաստի COVID-ը, անհարմարություններ բերեց, բայց մի կողմից այն կարծես թե օգտակար էր, եւս 2 կիլոգրամ գնաց ինձնից, եւս 1 կիլոգրամ անսպասելի նիհարեցի վերջին 10 օրերի ընթացքում, միգուցե դա կապված էր կոլագեն ընդունելու հետ. Այս ամենի արդյունքում ես այժմ մոտ 50 կիլոգրամ եմ», գրել է նա, ապա հավելել, որ վերջին 2 ամսվա ընթացքում կոնկրետ դիետա չի պահում, բայց փորձում է հետևել որոշ կանոնների. «Փորձում եմ, որովհետև երբեմն այս կետերը խախտվում են, և դա նույնպես նորմալ է. Ամբողջ ընթացքում, որպես մարզումների սիրող մարդ, փորձում եմ մարզվել, բայց հաստատ գիտեմ, որ համաձայն եք, որ երկու երեխայի ու անձնական աշխատանքային տնային գործերի հետ դա հեշտ չէ. Դադարները շատ են լինում», այս մասին թերթեմին հայտնել է հաղորդավարուհին։